Բարև ձեզ սիրելի աշակերտներ։ Ես Անուշ Ղամիրբեկյանն եմ։ Այսօր մենք միասին ուսումնասիրելու ենք գումարման տեղափոխական հատկությունը։ Սիրելի աշակերտներ, դառեւս երրորդ դասարանից մենք գիտենք, որ գումարելիների տեղերը փոխելիս գումարը չի փոխվում։ Իսկ ի՞նչ է սա նշանակում։ Եկեք վերհիշենք։ Դիտարկենք հետեւյալ օրինակը։ 393 + 600 + 7 + 3000։ Մեր գումարելիներն են 393-ը, 600-ը, 7-ը եւ 3000-ը։ Հիմա երբ նայում ենք այս արտահայտությանը, Եվ գիտենք օրենքը, որ գումարելիների տեղերը փոխելիս գումարը չի փոխվում, սկսում ենք մտածել, թե ինչպես անենք, որ գումարը ավելի հեշտ ճանապարով ստանանք։ Նայում ենք եւ հասկանում, որ 393-ին, եթե գումարենք 7-ը, ապա կլոր թիվ կստանանք եւ այդպես մեր գործը կհեշտանա։ Եվ այսպես կարող ենք փոխել գումարելիների տեղերը։ Կստացվի 393 * 7 * 600 * 3000։ Արդյունքը կլինի այս պատկերը, իսկ պատասխանը կստացվի 4000։ Գնանք առաջ։ Հիմա կհարցնեմ, թե ինչու ենք իրարում գումարման տեղափոխական օրենքը։ Ես արդեն ասացի, որ այն հեշտացնում է մեր գործը, եկեք եւս մեկ անգամ կրկնենք, որ այս հաշտությունը կիրառում ենք մի քանի թվերի գումարն առակ հաշվելու համար։ Եկեք դիտարկենք եւս մեկ օրինակ։ 796 + 200 + 4 + 450 Եթե աշադի լինեք, ապա 796-ը եւ 4-ը ես մքեցրել եմ, որpիսի հասկանանք, որ կարող ենք փոխել գումարելիների տեղերը մեր գործը հեշտացնելու համար։ Կստացվի 796 / 4, 4 / 200 / 450։ Ինչ եղավ 796-ին, երբ գումարենք 4, կստանանք կլոր թիվ՝ 800։ 800-ին կգումարենք 200-ը, կստանանք 1000, իսկ 1000-ին գումարած 450՝ 1450։ Այսպես սիրելե աշակերտներ։ Գումարման տեղափոխական հատկության շնորհիվ հնարավոր է գումարելիների տեղերը փոխել եւ մի քանի թվերի գումարն ավելի արագ ստանալ տե՛նջ այսօրվա դասին այսքանը շնորհակալություն